Սիրիայում իրականացված քիմիական հարձակում ԱՄՆ-ի սպիտակ տունն անվանում է Սիրիայի կառավարության կողմից քաղաքացիների դեմ իրականացված դատապարտելի գործողություն եւ հայտարարում, որ քաղաքակիրթ աշխարհը չի կարող անտեսել սարսափելի այդ գործողությունը։ Նախագահ Դոնալդ Թրամփը այն համարում է ԱՄՆ-ի նախկին վարչակազմի թուլության արդյունք։ Ըստ նրա հայտարարության, Բարակ Օբաման ժամանակին քիմիական զենքերի կիրառման առջև ուղղ այդպես էլ այդ գիծը չգտեց։ Իսկ շատերն էլ հիշեցնում են 2013 թվականը, երբ ԱՍԱԴ-ի կառավարության կողմից զարին թունավոր գազի կիրառումից հետո Դոնալդ Թրամփը կոչ էր անում Օբամային զերծ մնալ Սիրիայում որևէ գործողությունից։ Նա ասել էր, թե ԱՄՆ-ն այդ միջամտությունից ոչնչով չի շահի։ Բրուքինգզի հաստատության վերլուծաբանից Ստիվեն Հեյդեմանը հավատացած է, որ երեքշաբթի օրն իրականացված հարձակման համար մեղավոր է Սիրիայի կառավարությունը։ Նրանք այս հարցում ևս ակնկալում են Ռուսաստանի աջակցությունը և արդեն իսկ նկատել են նման արարքների համար պատժամիջոցների ենթարկելու մեխանիզմների թուլությունը։ Նրա խոսքերով, իրիսկ ժողովրդի նկատմամբ պատերազմական հանցագործությունը իրականացնելու համար ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը պետք է կայացնի Սիրիայի կառավարությանը պատժի ենթարկելու մասին որոշում, և Ռուսաստանի կամ մեկ այլ երկրի կողմից որոշումը վետոյի ենթարկելու հանգամանքը պիտի դիտվի որպես մեղսակցություն։ Ռուսաստանը կտրականապես հերքում է քիմիական զենքի կիրառման գործում իր մասնակցությունը, իսկ մարդու իրավունքների պաշտպան միջազգային համաներում կազմակերպությունը հայտարարում, որ կազմակերպիչները պետք է հայտնաբերվեն և կրեն պատասխանատվություն։ Կազմակերպության անդամներից Սամա Հադիդը հիշեցնում է, որ տարիների ընթացքում քիմիական զենք կիրառվել է և կառավարության, և ոչ կառավարական զինված խմբերի կողմից։ Սակայն չնայած այն հանգամանքին, որ այդ հարձակումների մասին տեղեկությունները հաստատվել են ՄԱԿ-ի զեկույցներում, մինչ այժմ որևէ մեկը չի ենթարկվել պատասխանատվության։ Ինչպես ականատեսներն են ասում, երեքշաբթի օրվա քիմիական հարձակումը Սիրիայում ամենամահաբերն էր 2013 թվականից ի վեր։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։